Evet, Hamburg'da Havakel'in çikolatasını yapan var. Üzmek de Switzerland. Gece kahveli yapıyor. Ես հիմա կխնդրեմ ձեզ, եթե դուք սեղմեք կոճակը, մենք ունենանք այս մենք բոլոր աշխատողները ճապավենը գյուները մատանադարը ամբողջ այս ժապավենները 60-ականից պահպանված են։ Ես նկատում եմ եթերը հեռուստատեսային դիտարկումից։ Ոչ, ոչ։ Սա պահպանված է մինչև 80-ականների վերջ։ 80-ականների մյուս հատվածում 60-ականներից մինչև 80-ականների։ Այսինքն ամբողջ եթերը պահպանված է։ Բոլոր նկարահանված են այո։ 80-ականներից հետո, բայց ինչ որ եթերը փոխվել է, գրիչը փոխվելուց հետո պահպանվել է էլի չէ մեծ բեկականները։ Դրանից հետո եթե փոխվի բալոնակն ու ճանապարհը, բայց միջով է չեն գնում ճանապարհը։ Անընդհատ, եթե հիմա ցույց տանք ու չեք տեսեք, եթե նայեք այն հեռվում արի տեսեք, դրած է ուրիշ ֆորմատը։ Մենք ունենք բոլոր սերունդները, ինչ որ ես գտել եմ, ինչ որ տան կտայնացնենք եւ կարող են։ Ինչ որ լինի, մենք բոլորին պիտի դիմենք, որ ուղղակի։ Այստեղ ուղղակի Գերմանի ֆոնդայեն այնքան ժամանակ, քանի դեռ չեն իրականացել քննությունը, որովհետեւ դա արժեք է։ Եվ դուք մի բան ասեմ, պարոն Փաշինյան, սրան ժամանակը դուրս դրված են որովհետև իրանք անցկացված են նեղը DVD-ների վրա, ինչը խայտարակությունը, որտեղ խազերի պարևեմ չեն մի, ես լրիվ հետ մուտք եմ արել Հանրային հեռուստ ընկերություն, և հիմա հարկատ ուղը կրկանի արել, որպես էտ միանցինք։ Այստեղ ուղղակի մեր աշխատողների սենյակներն են, մենք արխիվից մեր ունեցած բոլոր այն հայտնի մարդկանց, որոնք որ Հանրային հեռուստ ընկերությունում ֆոտո են ունեցել, մենք ես տպել ենք և այստեղ ուղղակի փակցրել, և վերջապես ուզում եմ ձեզ ցույց տամ այն հրաշքը, որ ունի Հանրային հեռուստ ընկերությունը։ Եվ այստեղ Սերգեյ Տոնոյան, ես ուզում եմ ձեզ տանտասնեմ արխիվի տնօրենի Սերգեյ Տոնոյան, որը ճապոնիայում ներկայացություն ստանալով և նաև հիմա հրավեր ունի Վրաստանից, որ նոր տեխնոլոգիաներ ունի, ճապոնիայի ջոյ ընկերության հետ մասնակիցներից, Սերգեյ հիմա ձեզ ցույց կտա ինչպես է ծրագիր աշխատում։ Ժապավենը այստեղ սկանավորվում է, խնդրեմ սկաներնա այսօր աշխարհում top 5 սկաներներից է։ Մենք ավելի ծանոթ կլայնացնենք 35 բազմեց կիլոմետրանոց ճապավեններ, մինչև հեմ կա 8 միլիմետր, որը մենք չունենք։ Մենք ունենք մեր 35-ը
Ես պատմում եմ, սա 69 թվականի ձեզ սպասում է Երևանը ֆիլմն է, որը մենք մասնակի արդեն թվայնացում ենք, սա ինչ-որ մի մասն է, մենք բացի թվայնացումից նաև դա գույներն ենք դզել ու ռեստավրացիա ենք արել, հիմա ես կուզենայի այս կողմը ցույց տալ։ Այո, ինչ որ լվացքում է, այստեղ առանց այն վիճակի միանգամից Համ մաքրում ենք, համ դիտրերն ենք վերականգնում, համ պատկերը մաքրում ենք, կորացնում ենք, ստաբիլիզացնում ենք, ընդրեմ կարգացում ենք կարող տեսնել։ Ճանաչում եմ որպես ֆիլմն է, մեծ հետաքրքիր է, մենք սեր ոսպիտակը կողում ենք այնպես ինչպես կա, բայց մենք ունենք դրաժուն շրջակայքը, որը նաև հնարավորություն է ստացում ուղղափոխումները գումարել։ Բայց այն այնտեղ հնարավորված չէ, մենք մենք ուզում ենք իրենք այնպես էլ փոխել, չենք հնարավորել ռեսան Thank you.
հոսում ենք մեդալով բացել ենք ու դեպետի օրենքը որ ընդունվի, ես նայել եմ այն այս բոլոր սերվերները
Professional Ryan Hopkins-ը որը դավին է։ Ռայն հաշվանկերսը մենք հետո մենք արել ենք երբես բանփաշն, որ յուրաքանչյուր հատված հնարավոր լինի օգտագործել սյունկայ։ Սա 80-ականներին։ Մենք սրանք եթե տեսնենք, այս բոլորը օգտագործվում են, եւ ես դիտել եմ իրենց մեկ պատկանում։ Ու բոլորը այդպես ուղղակի ռանից է դեպի սպահում են, որովհետեւ սա եւս բոլոր հատվածներն կարելի է սյունկա։ Շատ փոքր պարմիներներ են, որոնք որ հնարավորություն տալիս դիտուն աշխատելու։ Եթե դուք տեսնում եք պատերի վրա այս բոլորը, ես եւ Վրաստան եմ գնացել նաեւ իրանց արխիվներից, մեր բոլոր եւ արվեստական ֆիլմերի երբեւե արված արխիվները սկան են կարել, որտեղ մեր շենքում։ Շատ եվրոպական կառավարությունները արդեն վախենում են ինդիվիդուալների։ Հարցակումը նրա ծառայության առաջ է գնում հրաժարվել միջազգային պարտավորություններից կամ վտանգել Ռասել հայտնիր, որ երեկոյան հայտարարություն կանեմ, Ամերիկայի ժողովուրդը պիտի իմանա, որ մեր բոլոր ռեսուրսներն ուղում ենք անվտանգության ուժեղացմանը, ոչ շանվորդիներին բռնելու։ Տեսեք, եթե տեսնում եք ես ամեն ինչը, հիմա ես ձեզ հիմա կհրավիրեմ, ամենից ջերմային հատուկ կարգավորում ունի դանային ու այստեղ հնարավոր է միաժամանակ 7 ձայնով թարգմանություն իրականացնել, ինչը մեծ հնարավորություն է, ուղղակի իստեղ փորձեք, ասել կհավանեմ։ Շատ շատ հետաքրքիր է։ Քիչ պետք արդող արսերիալ Ամերիկայի մեջ։ Հիմա որ դու խոսում ես, ինձ թվում է հեռուստացած։ Միջալոց այստեղ նաև մուլտիմեր ենք թարգմանում եւ այդ ամենահետաքրքիր այն է, որ մենք կարող ենք երաժշտությունը հայերեն են գրում, արդեն վերցնում ենք բոլոր թեքերը, առաջ երկու ձայնով էին աշխատում մեր դերասանները, դա միշտ կհիշեմ, որտեղ իրենք միշտ աշխատել են հանրայինի մեզանից է առաջին։ Շատ լավ։ Դա բաժելի։ Մենք այսպիսի 3 տաղավար ունենք, 4 տաղավար ունենք։ հստակության պատկերի էտալոնն է, որով ուղում էին նոր մտնումներին դեպքում։ Բայց դա ինչի՞ տանելու չէ Երևանը։ Առաջ այն կամերաներով սրանով են ուղել կադրի, որ թվայինը էլեկտրա անհրաժեշտությունը չկա, բայց ինքը տենց մնացել է ու ինքը տենց գիշերը որ հերոստատուցի առաջ քնում է հակերի պա։ Ախնամներ են քույի ձենից, չէ՞։ Այո։ Շատ բաց է ձախ։ Դա միջոցը։ Ինչ
Այստեղ հավաքվածներին ուզում եմ շատ շարժ մեկնել։